Յուրաքանչյուր հայ այսօր գիտակցում է, որ Արցախի հարցը չի փակվել։ Խորհրդարանի Հայաստան խմբակցության ղեկավարն այսպես հավանաբար արձագանքում է ԿՊԱԿ-ն Գևորգ Պապոյանի օրեր առաջ արած այս հայտարարությանը։ Ամենակարևորը Հայաստանի Հանրապետությունն է, ամենակարևորը։ Իսկ ինչ ձևով են 20800 քառակուսի կիլոմետրն է։ Ամենակարևորը այդ 3 գույնանի մեր երրագույն դրոշն է։ Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր տարածքով ներառյալ Արցախը ճանաչած Հայաստանի իշխանության ներկայացուցիչին զայրացրել էր այն, որ Արցախի պատգամավորները հավաքվել նիստ են արել Հայաստանում։ Սա Հայաստանի Հանրապետության դեմ առումբ։ Եվ սա անթույլատրելի է։ Չի կարելի հայրենասիրական, պաթոսախառը բաներով Հայաստանի Հանրապետության դեմ գործողություն արել։ Այս հողով իմ արյունն է հոսում։ Փաշինյանի Արցախը Հայաստանն է եւ վերջ, նաեւ Արցախի ժողովրդի անվտանգությանը տեր լինելու մասին հայտարարություններն են հիշեցնում ընդդիմադիրները։ Հայաստանի Հանրապետությունն է կանգնած Արցախի թիկունքին։ Հիշում են նաև, թե ինչպես Արցախի դեմ Ադրբեջանի վերջին ագրեսիայի ժամանակ Հայաստանը չմիջամտեց ու հայաթափվեց Արցախը, իսկ այսօր Արցախի հարցը փակված են համարում։ Միայն անհայրենիք մեկը կարող է անիմաստ համարել նրա համար օգտագործված ժամանակն ու ռեսուրսները։ Ուրանալով այն փաստը, որ քառոր դարից ավել հենց Արցախն է եղել Հայաստանի ազատության, անվտանգության երաշխավորը։ Ըստ Օհանյանի, այսօր Արցախի համար կրկնակի կործանարար է այն, որ Հայաստանի իշխանությունները չունեն ռազմավարություն և հրաժարվում են որևէ ծրագիր մշակել Արցախի ապագայի համար։ Այս ռազմավարության պատասխանատուն, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության իշխանություններն են, առավելապես Հայաստանի Հանրապետության իշխանությունները, որոնք որ հենց իշխանության գալու առաջին օրվանից սկզբից վերցրել են իրենց վրա պատասխանատվությունը, հետո հիմա կամաց-կամաց սահուն կերպով այդ պատասխանատվությունը գցում են Արցախի իշխանությունների կամ այլ մարդկանց վրա։ Եթե Հայաստանի իշխանությունը հրաժարվում է մշակել որևէ ռազմավարություն, ըստ Օհանյանի, նրանց ճակատին է դաջվելու Արցախի հայաթափման մեղքը։ Իսկ Արցախյան հակամարտությունն ավարտված չէ, վստահ է Հայաստանի պաշտպանության նախկին նախարարը։ Հակամարտությունը ավարտված չէ, այն ավելի է խորացել։ Հակամարտությունը խորացել է Բաքվի հանցագործ գործունեության հետևանքով, ինչի համար թշնամին պետք է պատասխան տա։ Օհանյանը պնդում է, հնարավոր է պահպանել հայկական երկրորդ հանրապետության սուբյեկտայնությունն ու ապահովել 120,000 հայերի վերադարձն Արցախ։ Պետք է միայն վերականգնել բանակցությունները միջազգային ընդունված ձևաչափով, որն ըստ Օհանյանի չպետք է այլ ընտրանք ունենա։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան և Արմեն Ապրեսյան, Հայլուր։